կամարների տակ այսօրենի ոգեկոչման արարողություն է կատարում եւ դրա հեղինակ ովքեր են այս ժողովրդի արժանի շարանդորդներ, այն սովորողները, ովքեր հիմա ավագ դպրոցի վեր, աշակերտի վեր կոչում են կրում։ Ուստի եւ ես կուզենայի, որ յուրաքանչյուր մեկդ զգայիք, ապրեիք եւ ունենայիք կամք վերադարձնելու այն, ինչը մենք կորցրել ենք բոլորովին ամեղ ձևով եւ այն զգացումը, որ ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում ապրող եւ ողջ հողակնդրում սպրված 9 միլիոն հայությունը, յուրաքանչյուր մեկդ կրեք ձեր մեջ, ամենակարևորը սիրեք ձեր հայրենիքը։ Շիրազի խոսքերով ասած, միշտ հիշեք, թեկուզ օտար ջրերը խոստանան ձեզ անմահություն, հայրենիքի զուլալախյուղը խաղցրահան, ուրեմն այդ զուլալախյուղը մաքուր պահեք, անապարտ պահեք, քար մի գցեք, սիրեք, եկեք արիի բերումով, հայրենիքից դուրս գնաք, միշտ հիշեք, հայրենի հողի վրա յուրաքանչյուր մեկ իրեն ամուր զգում, մարդ զգում, մենք չպետք է մոռանանք, որ 1915 թվականին երկրագնդի կիսայունական գունատ ճակատին այդ մատով ավեսակրվեց այս թվականը, երկնքից արկախ մի լեռնակղզի Հայաստան աշխարհ, երկնքից արկախ այս լեռնակղզու ուղիղ կենտրոնում երկու զանգը սկա և անձերագործ, որ չէին կարող որևէ կեղից ոչ մի կերպ կախվել, ուստի պարզապես գործված են հողին անունն Արարատ կամ Սիս ու Մասիս։ Եվ ես չեմ, ոչ եմ դուք եք հողանջում, Սիս ու Մասիս է հողանջում անվերջ, անդադար անդուն, ով ականջունի վթար հավատով, նա լսում է միշտ, լսում է նրան ձայնի և նաչու, որ թարգմանվում է մոտ երկու բառով, ողբամ մերելոց։ 2 միլիոն հայ չթաղվեց հողում, 2 միլիոն անուն տապանաթարին չմորագրվեց, քանզի հասարակ տապան դաղաղը կարծես, թե դարձավ Աստծու պես մի բան, մարդ չարժանացավ նրան տեսնելու եզակի բախտին, ինքը երկիրն էր, միան կափարիչ դաղաղ վիթխարի, մինչ նրա բոլոր բնակիչները ամդաղաղ դիեր, և ահասի ես ասում եմ ձեզ, 11-րդ պատվիրանի պես, ամենից առաջ, փայտե դագաղի պաշտանունք պիտի ունենալ կյանքում, փայտե դագաղի նաև պատանքի, բասնզի եթե դինչի պատանվում, ուրեմն ավելի ահավոր, ահեղ մահ տարաշամ է եղեռն ու աղջիր։ Այնուամենայնիվ մեծ բանաստեղծը ոչ է կոչում է բոլորիս, կոչեմ ապրողած, ողբամ մերելոց, բայց բեկանեմ շանթեր, այն ինչ վիճակված է ձեր սերտի, բեկանեմ շանթեր, բեկանեմ շանթեր այս անպատ մելին պատվելու համար և հավերժաբար ձեր վերեժի իմաստը զգալու և պայքարելու կործրացը ետ բերելու համար և դարի 20-րդ դարի ոչ հրակորձությունը ասկերին բոլոր ժողովուրդների կողմից, երկրների կողմից ճանաչելու համար։ Հիշեք մեծերի պատկամը, ողբամ մերելոց, բեկանեմ շանթեր, կոչեմ ապրողած, բայց բեկանեմ շանթեր, ինչին ի վիճակի է մեր ժողովուրդը և դուք ժառանգորդները։ Արժարամիկ ավագ դպրոցի, հիմնադիր ուսուցիչ, հայոց պատմության ճակատով, Աշոտ Բարսեղյանի նախաձեռնության կազմակերպված, ցեղասպանության տարելիցին նվիրված հանդիսավոր ցերեկույթին, որը հավերժորեն կմնա վարժարամիկ
պատմության մեջ։ Աշուտ բարձրանի համար ճապարը։ Гигантского масштаба резня армянского населения унесла жизни более миллиона человек. До наших дней Турция отказывается признать эти события геноцидом. По моему мнению, армяне переживают то, что я бы назвал бесконечной мукой, и их рана не заживет, пока эту трагедию их боль не признают потомки тех, кто совершил это чудовищное преступление. Their tragedy, their wounds are recognized by the descendants of the people of Persia. People want. Люди хотят знать, что действительно произошло. Ах, мы сыты по горло всеми этими рассказами, опровержениями и пропагандой. Пропаганда, сам. На самом деле, новые поколения хотят знать, что же случилось в 1915 году. Как вообще стало возможной массовая бойня поистине эпических масштабов? Почему это случилось и почему эти события остаются одной из величайших умалчиваемых историй 20 века? Геноцид армян. Բարև ձեզ, սիրելի աշակերտներ, ուսուցիչներ եւ հյուրեր. Այսօր մենք հավաքվել ենք Արգելով 96 տարի առաջ կատարված մարդկության ամենահրեշավոր ոչնչարակորցության հայոց մեծ եղեռնի զոհերի հիշատակը. Եթե կոտակ այս, մեջ ոպե լարության պարգենք եղերնի անգան զորի ինշատանա։ Հայ ժողովուրդն ինչպես միշտ ապրում էր խաղաղ, ստեղծարար աշխատանքով։ Օսմանյան կայսրությունում ապրող 2.5 միլիոն հայությունը մի քանի տարվա ընթացքում արտադրվեց կամ ոչնչացրեց։ Ամար եկավ,
Սատանը ծորում կախավ, իսկ հայը զրկվեց ծակից, իր պողտքան թոնույն տակից, իր հորից, մորից, յարից, իր բնից ու աշխարից. Կարունա, ծունա արել, մարդ չանաց, մարդ թաղեր մարդու